Եվրոմեդիա, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Օհանյան, ԿՊԱ-ականները իրենց ճեպազրույցներում անդրադառնալով թե իմպիչմենտի գործընթացին, թե առհասարակ, ասում են, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը վախենում են գալ խորհրդարան, որտեղ եթե գան, ԿՊԱ-ականները նրանց կուղարկեն քաղաքական թոշակի։ Ձեր կարծիքով ինչ գործիքակազմ ունեն ԿՊԱ-ականները նախկին նախագահներին քաղաքական թոշակի ուղարկելու եւ արդյոք նրանք վախենալու բան ունեն ԿՊԱ-ականներից։ Շնորհակալ։ Կարծում եմ, որ խորհրդարանական կառավարման երկրում մեծ դերակատարություն ունեն քաղաքական ուժերը եւ անհատները, հատկապես անհատներ, որոնք որ հայ ժողովրդի նորագույն պատմության ընթացքում ունեցել են համապատասխան արժեքներ եւ իրենց անձնական օրինակով են կերտել մեր հայ ժողովրդի այսօրվա իրականությունը եւ եթե խոսքը գնում է եւ նրանցից մի քանիսը նաեւ արտահայտվել են քաղաքական, այսպես ասած, վենդետա, այսինքն պատասխանատվություն, այսօրվա իրականության մեջ ամեն մեկը իր պատասխանատվությունը կրում է։ Նախկինում մեր նախագահները կրել են պատասխանատվություն եւ այդ պատասխանատվությունն է բերել նրան, որ մենք ունեցել ենք անկախ ազատ Հայաստան եւ անկախ Արցախ, ինտեգրված գործել են Հայաստանն ու Արցախը, թեկուզ իրենց բնորոշ թերություններով, ինչպես ես ասել եմ, բայց այնուամենայնիվ քայլ քարը քարի վրա դնելով, զրոյից սկսվելով իրենք արել են ամեն ինչ։ Այս իշխանությունը պատրաստի է ստացել այդ ամենը եւ կարծում եմ, որ քաղաքական պատասխանատվության իրենք պետք է ենթարկվեն նրա համար, որ ակնհայտ է ինչի են հասցրել այս երկիրը եւ նաեւ Արցախը։